Արդյոք կարմիր գծերում կայանման վճարի թանկացումից հետո Երևանի կենտրոնը բեռնաթափվել է, ինչ փաստական տվյալներ կան, որոնք կարող են վկայել այդ մասին։ Այսօր հետաքրքրվեցինք Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Հայկ Կոստանյանից։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, թե հնարավոր է դա ինչ-որ թվային պատկերով ներկայացնել, առնվազն թվային պատկերով ինչի է դժվար ներկայացնել, որովհետև որպես այդպիսին շատ բարդ է այդ մեխանիզմը կիրառել։ Կարմիր գծերում կայանման վճարները շեշտակի թանկացան 2024-ի հունվարի 1-ից։ A գոտում կայանելը տարեկան 12,000 դրամից դարձավ 160,000 դրամ, իսկ B գոտում 12,000 դրամից 24,000։ Դեռ շուրջ 2 տարի առաջ, երբ քննարկվում էր նախագիծը, քաղաքապետարանը տարեկան վճարը շեշտակի թանկացնելը փորձում էր հիմնավորել հենց կենտրոնը բեռնաթափելու անհրաժեշտությամբ։ Այսօր Կոստանյանը պնդեց, ժամանակին տարեկան վճարն ընտրողների թիվը տասնյակ անգամներով ավելի մեծ էր, քան հիմա։ Այո, որոշակի առումով նման արժեքի բարձրացումը զսպել է տարեկան փաթեթներ ձեռք բերելու եւ շաբաթներով, ամիսներով սեփական մեքենաները կենտրոնի տարբեր հատվածներում կայանելու խնդրից։ Արդյոք վարորդների համար տեսանելի է վերջին 1.5 տարում Երևանի կենտրոնի բեռնաթափումը։ Իհարկե ոչ։ Դուք չեք Հիմա բեռնաթափված է կենտրոնը։ Իսկ դուք վճարում եք կարմիր գծերում։ Եթե մի ժամ կանգնում եմ, վճարում եմ, իհարկե։ Երբեք փաթեթ չեք վերցնում, Չէ։ Եթե փաթեթի փող ունենայիս, ես ավտո չի քշի։ Չեք նկատում, հա, որ կենտրոնը բեռնաթափվել է, նրանք ասում են որոշակի բեռնաթափվել է։ Բոլորով են քուջան, ով ասում են։ Քաղաքապետարանը նշում է, որ որոշակի չափով բեռնաթափվել է։ Չէ, չի բեռնաթափվել, բոլորով։ Չէ, ավելի վատ է։ Չի, բավարար չի բեռնաթափվել, բացարձակ։ Տեղ չկա կանգնել, տեղ ենք ման գալիս։ Նույնը ոնց կար նենց, ոչ մի բան չի փոխ։ Իսկ դուք կայանում եք ձեր մեքենան այստեղ։ 1000-ից 1։ Չի բեռնաթափվել, ավելի շատ ավելի ծանր բեռնվել է։ Չգիտեմ, կենտրոնում քիչ եմ դնում։ Ոչ։ Նույնիսկ նշանները դնելուց հետո չի բեռնաթափվել։ Իսկ դուք օգտվում եք կայանատեղիներից այստեղ։ Ոչ։ Ինչու օրինակ։ Իմաստ չունեմ։ Վիճակն է, գալիս ենք տեղ չկա կանոնները։ Իսկ դուք կայանում եք այստեղ ձեր մեքենան, օրինակ կարմիր գծերից օգտվում եք։ Ամեն անգամ չէ, բայց նայածներ։ Իսկ ինչ բաներից եք օգտվում, օրինակ օրվա, ժամի, թե օրինակ։ Նայած որ ժամին եմ կենտրոնում։ Մայիսի 23-ին վարչական դատարանը երկրորդ անգամ անվավեր է ճանաչել կարմիր գծերի համար սահմանված տեղական վճարներին վերաբերող որոշ դրույթներ։ Առաջին անգամ նման վճիռ եղել էր 2024-ի դեկտեմբերի 19-ին։ Դատարանը արձանագրել էր քաղաքապետարանը որևէ ձևով չի ապացուցել, որ վճարը շեշտակի թանկացրել է ծառայությունների որակը բարելավելու նպատակով, իսկ փողոցները բեռնաթափելու պատճառաբանությունն իրավաչափ չէ։ Երևանի քաղաքապետարանը բողոքարկել է դատարանի կայացրած երկու որոշումները։ Մայր Հայաստան խմբակցության ավականու անդամ Մեսրոպ Մանուկյանի կարծիքով դատարանի որոշումները բողոքարկելով քաղաքային իշխանությունը փորձում է ժամանակ շահել։ Իրենց խնդիրը ոչ թե կենտրոնի բեռնաթափելն է, այլ մտնել քաղաքացու գրպանը ու թալանել քաղաքացուն։ Նրանք չունեն ոչ մի հիմնավորվածություն։ Ոչ հարգալից վերաբերմունք է դատական համակարգի նկատմամբ։ Նրանք գիտակցում են, որ դատական համակարգը տրամաբեռնվածության արդյունքում որոշում միջև կայացնի կտևի 1-2 տարի, ոչ էլ որոշում են ներկայացնում, ոչ էլ դատերին են գալիս, հասկանում եք, այսինքն իրանք ակնհայտ վերաբերմունք են ցույց տալիս ժողովրդին։ Մինչ դատարանը անվավեր է ճանաչում կարմիր գծերի համար սահմանված դրույքաչափերը, իսկ քաղաքապետարանը շարունակում բողոքարկել դատարանի որոշումը, վարորդները շարունակում են վճարել բարձր սակագներով։